Հարս Սարգսյան, իհարկե տարբեր հարցեր հնչեցին, այդ թվում նաև պետական սահմանի ձևավորման մասին, օրենքից սկսած, թե առհասարակ ինչու նորմալ գործընթացներ տեղի չեն ունենում։ Ես վերջերս հայտարարություն էի տարածել, մասնավորապես խոսելով Փայլասարի որոշակի հատվածի կամ ավելի սարի ամբողջությամբ ադրբեջանական վերահսկողության անցնելու մասին, որից հետո ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն է տարածում, չխորամուխ չլինելով բուն հայտարարության բովանդակության մեջ, ասում են, որ սահմանապահ զորքերը շարունակում են իրականացնել պետական սահմանի պաշտպանությունը նշված հատվածում։ Որքանով ինձ է հայտնի, ադրբեջանցիներն այդտեղ հայտնվել են GPS սարքի միջոցով, այնտեղ տեղակայվել են առանց հստակ դելիմիտացիա իրականացման։ Այդ երբ է տեղի ունեցել պետական սահմանի ճշգրտում, որ մենք այդպես էլ դրան ականատես չենք եղել։ Ինչ պետական սահմանի մասին է խոսքը գնում Փայլասարի հատվածում եւ առհասարակ ինչ իրավիճակում ենք։ Հիմա այսինքն պետական սահմանի մասին ինչ է խոսում ԱԱՀ-ն, երբ որ պետական սահման դեռևս ձևավորված չէ։ Խնդրաբարով Սարգսյան։ Շնորհակալություն։ Նախ եթե դուք այդ պատասխանում տեսնում եք որոշակի հակասություններ, կարծում եմ ազգային անվտանգության ծառայությունը կփարատի ձեր այդ մտահոգությունները եւ կամ կտա ինչ որ կողմնորոշիչ պատասխան, մեկնաբանություններ։ Եվ երկրորդը, գիտեք, կներեք, որ այսպես տպավորություն եմ ստանում, բայց արդեն 4-րդ հարցն է նախագծին չվերաբերող, եւ ինձ թվում է, թե հարցերը տրվում են եւ պատասխաններներ մեջը, որպիսի ավելի մտահոգված Հայաստանի, չասեմ պատգամավորի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու այսպես կերպար ձևավորվի, քան օրինակ պաշտպանության նախարարության ներկայացուցիչը կամ բան։ Դուք եւ հարցը տվեցիք, եւ պատասխանը տվեցիք։ Դե ես այդպես ընկալեցի, եւ պետական սահմանի դեմարկացիա եւ դելիմիտացիա տեղի չի ունեցել, որի մասին գիտեք նաեւ դուք։ Նույնիսկ բազմիցս հնչել են հրապարակային ելույթներում, որ նույնիսկ Հայաստանի եւ Վրաստանի միջև վերջնական տեղի չի ունեցել, Ռուսաստանի եւ հարևան մեկ այլ պետությունների, տարիներով դրանք քննարկվող վիճելի հարցեր են։ Իհարկե լավ չի, որ մենք այսօր արդեն սկսել ենք նմանատիպ թեմաներ քննարկել, թե ինչ քարտեզներ, մարդկանց գերակշիռ մասը արդեն ասում է այս թվականի քարտեզ, մարդկը ասում է այս քարտեզը հաստատված է, մյուսը հաստատված չէ, բայց ասեմ, որ տեղի չի ունեցել դեռևս սահմանազատման, սահմանագծման եւ սահմանազատման process տեղի չի ունեցել։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, արձագանք ունեք։ Պարոն Սարգսյան, դուք առանձնապես այդպես մի զարմացեք, որ մենք ձեզ բազմաթիվ հարցեր ենք ուղղում, որովհետև արդեն չգիտեմ, որ երրորդ շաբաթն է անցել, երբ մենք պաշտպանության նախարարին հրավիրում ենք այստեղ ներկանալ, եւ ոչ միայն պաշտպանության նախարարին, որպեսզի մեր հարցերը նրան ուղենք, եւ նա չի գալիս, եւ հետեւաբար ըստ անհրաժեշտության ինչպես ինչ հարց ու պատասխանի մասին է խոսքը։ Չէ, հանձնաժողովի եւ առանձին սահմանային իրավիճակի հետ կապված խնդրի մասին է այս պահին խոսքը, եւ հետեւաբար այստեղ զարմանալու առանձնապես առի չկա։ ԱԱՀ հաղորդագրության բովանդակային մասով ես այո ԱԱՀ-ի հետ առանձին դեռևս հարցեր կուղեմ, բայց այստեղ դուք ճիշտ եք ասում, դելիմիտացիա, իմ ամբողջ հարցն էլ հենց դա էր։ Եթե դելիմիտացիա տեղի չի ունեցել, ինչու է ԱԱՀ-ն իր հաղորդագրության մեջ ասում, որ դա պետական սահման է։ Եվ վերջո դա լեգիտիմացնում է այն, որ ադրբեջանցի նեն այս պայն գտնվում են ճիշտ այն դիրքում, որտեղ պիտի գտնվեն։ Միջդեռ դա պետական սահման չէ, իմ ամբողջ ասածի իմաստը դա էր։ Գիտակ, եթե նույնիսկ տեսականորեն ազգային անվտանգության ծառայությունը սխալ բան է արել, այ հիմա դուք լեգիտիմացնում եք։ Դուք եք հիմա միտք եք դուք տալիս, եթե նույնիսկ սխալմունք է տեղի ունեցել, սա կարելի էր աշխատանքային կարգով քննարկել, կարելի էր ազգային անվտանգության ծառայությունից որևէ մեկի հետ, եթե ցանկանայիք, իրականում որևէ հաղորդակցության միջոց կգտնեիք, այս խնդիրը ընդեղ բարձրացնեիք։ Իմ նախորդ պնդմանը ավելի ամրապնդող, ավելի ապացուցող բան է, ինչի համար։ Տեսեք, ես որ ասում եմ, տպավորություն է ստեղծում եւ անկեղծ եմ ասում, որ ոչ թե հարց տալը նպատակ է հետապնդում մեր մարդունակությունը բարձրացնելուն, այլ մեր վատ վիճակը ի ցույց դնելու միջոցով, ինչ որ ինձ
մյուս պաշտոնյային վատ վիճակում այսպես տպավորություն ստեղծվի, որ հրաշալի ինչ-որ բան կատարվեց։ Այդ վիճակից դուրս կգանք, հանգիստ եղեք։ Հարցերը սպառվեցին։